Ես կանչից կանչ քերտայի ավտոկայանի, հա, այրոպորտից քերտայի Հանիս Օղլյան 20, ստեղ անցնելուց մի գալքեկը միացրած սիրենան ստեղ սեղմեցի, ինքը չնկատեց երևի, անցավ խփեց։ Քերտայել ես մի 40-50 արագությամբ էս խաշմերուկը, ասենք արագ ինչ բլի երտաս, 100 արագությամբ չես երտա։ Ինքն անցավ սիրենան միացրած մի գալքեկը միջև մեկը վարի։ Տորմուս չտվեց, բայց տորմուզի տեղը չկա, տեղ որ նայեք կերևա։ Շտպես անցավ խփեց էլի։